Տեր իմ Աստված, երկնքի տակ, երկրի վրա, տիեզերքի մեջ, ամենուրեք, կան շատ և շատ անուններ, երկնային անուններ, երկրային անուններ, մարդկային անուններ, երևույթներու անուններ, տարբեր տեսակ անուններ, բայց քո անունը վեր է ամեն անուններեն, ամեն անուն կխոնարի քո արջևը Տեր արքա, քո անունիդ արջև կծնա Տեր ամեն անուն, որովհետև քո անունը ամեն անուններեն վեր և քո անունը ստեղծեց ամեն երկինքն ու երկիրը և մեջ եղողները Տեր, մեր արքա մեր Տեր, երբ որ Մովսես հարցուց, սավ ով ես, ինչս եմ, ով ուղարկեց զիս, սիր կնաս է, ես եմ քու հայրերու, Աստված Աբրամի, Իսակի, Հակոբի Աստվածը և հիմա Տեր Հիսուսի միջոցով մեր Աստվածը դուն ես, ով ես եմ Աստված Տեր արքա, արքաներու փառահեղ Հիսուս, Տեր կան նաև բացասական անուններ այս աշխարհի վրա, ոչ միայն դրական, այլ բացասական անուններ, որոնք որ հռչակելով ցանկություն ունին մեր կյանքերը վար քաշելու, ներքև քաշելու, բայց Տեր, քու անունդ Հիսուս պայծառ արշալույսի պես բացվեցավ, ծագեցավ այդ բոլոր անուններու վրա, հիվանդություններու անուններ, ծախորդություններու անուններ, մահերու տեսակներ, վախերու տեսակներ, տարբեր տեսակ բացասական անուններ, որոնք կիշխային մարդոց որդիներու վրա, Ադամի որդիներու վրա, այդ քու անունը ծագելով, այդ լույսը ճառակելով, այդ բոլոր անունները խոնարեցան, այդ բոլոր անունները իրենց սրընկունությամբ պապանցեցան Հիսուս Քրիստոսի առջև։ Հալելույա, սիրելի Աստծո ժողովուրդ, դու եկել ես այստեղ, դու եկել ես Աստծո տուն, գիտես, քեզի սկիզբը բամը պիտի ասեմ, եթե եկել ես հոս, ու մինչև հոս գալդ ու մինչև հիմա այս վարգյաներուն, այս ընթացքին դեռ գա անունը, որ քեզի վախ կպատճառե ու գուզե քեզի ձունգի բերել, հլա հիվանդության անուն, հլա ծախորդության տեսակներու անուններ, 1001 անուններ կա, դու գրնաս մտքիդ մեջ ասես, ան ինչ որ քեզի գուզե ձնգի բերել, տարբեր տեսակ են, բացասական այդ անունները, գրնալ այդ անունը, այնպես քեզի լեցուցեր է, որ գմտածես, որ արդեն քու կյանքի անբաժան մասնիկն է ադիկա, քու բերդ է, քու խաչդ է, պիտի կրես, խաչի տեսակներ, խաչը անարգ խաչ էր, Հիսուս անարգվեցավ, և մեր բոլոր վիշտերը ու ցավերը վեր առավ, ցավի տեսակներ, ցավի անուններ, ինչեր կա այս աշխարհի վրա, որ ամեն մեկուն այդ անունը տա, մեկ են ասանք արցական կգտնես աչքերու մեջ, գսկաս որ ադի իր պրոբլեմն է, ադի իր գրնամ ասեմ, գիտես ինչ, այդ անուն իր Աստվածը եղեր է, կիշխ է, իր իշխանը եղեր, իր թագավորը եղեր է, քեզի բարի լուր ունիմ, Հիսուսը խաչի վրա գանվեցավ ու մինչև վերջ մնաց և գործողությամբ անունը սավ կատարվեցավ, վերջացավ և այդ քու բոլոր անուները, որոնց մեր որ կսարսափից այդ բոլոր անուներուն պապանցեցուց, հալելույա, հալելույա, հիմա կուզեմ անուն մսես, հիմա կուզեմ անուն մսես, որ վայր մնե, աշխարհակրական վայր, բայց ինքը հոգևոր մեծ խորհուրդ ունի, ու նորեն վայր է, ասեք Գողգոթա, հոն հենց խաչը կանգնեցուցին, և Հիսուսին խաչեցին, Գողգոթայի վրա է այդ անուններու պապանձումը, խաչի միջոցով, Հիսուս Քրիստոսի խաչի միջոցով, ամեն, իրենը լավ ողջ պարքը, պատիվը, մեծար է Հիսուսին, ասե պարք ես, հալելույա, ողջ ծափարությունները և փառապանությունները մեր Տիրոջը,
Ամեն։ Գիտեք, այն ինչ որ մենք եկեղեցի մեջ կնենք, շատ նման է ծննդոց առաջի գլուխին։ Ով գիտե ծննդոց առաջի գլուխը ինչպես կսկսի։ Եվ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, չէ՞։ Երկիրը անձև ու դատարկ էր, պարապ էր։ Աստված ստեղծեց։ Ինչպես ստեղծեց։ Խոսքով։ Մենք կտեսնենք, որ գրված է Աստված ըսավ։ Ըսավ եւ եղավ։ Ըսավ եւ եղավ։ Գիտեք, այս արարչագործությունը պարզապես հրաշք մնե, շատ զորավոր հրաշք։ Ամեն ինչ հնազանդեցավ Աստծո խոսքին։ Այդ բարապ տեղերը, այդ անձև տեղերը ձևավորվեցան։ Աստված ամեն ինչ որ ըսավ, Սուրբ Հոգին գշրջեր ջուրերի վրա ու հանգարց Սուրբ Հոգին ամեն ինչ շինեց, կսպասեր հրամանին, կսպասեր, որ Տիրոջ բերանեն ելլե, ինչ որ ելլե պիտի արարվի։ Ինչ որ խոսք է, մարմին դառնա, ֆիզիկական դառնա։ Գիտեք, խոսքը կգրնա մնա խոսք, բայց Աստծո խոսքը չմնաց միայն խոսք, այլ արարեց ամեն բան։ Ու երբ որ գտեսնես ամեն ինչ հնազանդեր է Աստծո խոսքին, ինչ որ ըսավ եղավ։ Ու շատ հետաքրքիր ու քաղցր բան մնե, քաղցր հրաշք մնե, որ այնպես խոսեցա, որ մինչև հիմա ամեն բան հնազանդ է իրեն։ Հողը հնազանդ է իրեն։ Հողի նսերը, մեջդ որ սերմ կա, դու պետք է սերմին անան գնես, որ ինքը ծալի եւ պտուղ տա։ Հողը հնազանդ է։ Գսկակ։ Հողեն զատ, հողեն առանցին, ջուրի նսերը, ջուր, դու պետք է ջրես այդ սերմը հողի մեջ, որ ինքը աճի ու ծլի։ Արևի նսերը դու պիտի տաքցնես, ջերմացնես այդ սերմը, այդ հողը, որ այդ հողի մեջ է նորեն ադի դուրս գա, ու ադի պետք է ծլի, աճի, բույսի նսերը քու տեսակի պես սերմ պիտի ունենաս մեջդ, ու այդ բույսը կաճի, օրինակ ծորենը, եկեք ծորենը օրինակ բերենք, ու ինքը հաց կդառնա ու մենք կուտենք Աստծո հավատարմությունով։ Մենք կկշտանանք սիրելիներ Աստծո հավատարմությունով։ Գիտեք ինչպես խոսերը եւ եղերը եւ դու կկշտանաս։ Հետաքրքիր է, չէ՞։ Քեզի պետք չի հավատաս, որ ծորենը պիտի ծլի։ Քեզի պետք չի հավատաս, որ արդվա 5.5-ի 6-ի կողմերը արևը պիտի ձակի։ Ըսեր է Աստված ու վերջացավ։ Ցավը գիտես որն է։ Այս վերջերս եղբոր հետ կխոսենք, եղբայրը սա որ ամեն ստեղծագործությունը խոսքով ստեղծեց, բայց մարդը իր ձեռքերով Մարդ իր ձեռքերով շինեց, մարդու կերպարանքը շինեց, ձևավորեց, հետո գսե իր ռունկեր ու իր քթի մեջ, իր բերանի մեջ փչեց ու կենթանի շունչ եղավ, կենթանի հոգի եղավ մարդը։ Ինչ հետաքրքիր է, չէ՞։ Իր ձեռքերով շինածը պիտի իշխեր իր բերանի խոսքով շինածի վրա, բայց հետո կտեսնենք բերանի խոսքով շինած ամեն արարչագործությունը հնազանդ է Տիրոջը, բայց միայն այդ ձեռքով շինածը, որ 6-րդ օրը շինեց եւ ասավ շատ բարի է։ Մարդը, որ շինվեցավ իր պատկերով եւ նմանությունով, ցավալի է, որ մարդը միայն չի ենթարկվիր։ Մարդն է միայն ապստամբ։ Այդ պատճառով մենք ուքանք եկեղեցի կմտնենք հոս, նորեն նույն բանը, նույն ծննդոցն է։ Հոստեղեն խոսքը գելլե։ Գիտեք, Աստված արդեն այդ բնականոն ճանապարհով կզարգացնի ամեն ինչը։ Երկրակունդը իր բնականոն ճանապարհով կերտա։ ԿԲՏ-ի արեկակի շուրջ եւ այլն ամեն բան նորմալ է, անցրևը գուքա, արեկակը գելե, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ իր հունով կերտա, բայց մարդը գարձես մդեր է հագարակ կեդին, Աստծո հագարակ կեդին եւ Աստծո հագարակ կերտա։ Գտեսնես ինչպիսի բաներ կգադարե մարդը, որ կենթանիները չեն ներ։ Դուք հետս համաձայն եք, չէ՞, ինչ պիղծ աշխարհի մեջ մենք կաբրինք։ Այսօր եղբայրը շատ լավ ասավ, մենք աշխարհի մեջ կաբրինք, բայց աշխարհեն չենք։ Մեր անձնակիրը աշխարհային չէ։ Այո, մենք կաբրինք այստեղ։ Հիսուսն ալ աղոթքի ժամանակ հորը, երբ որ աղոթեր ասավ, սիրելի հայր ասավ, ես չեմ աղոթեր, որ դու իրենց աշխարհեն հանես, պարզապես կաղոթեմ, որ չարեմ պահես։ Ցավալի է, այնպիսի հայտարարություններ կլսես, օրինակ Հայաստան, աս վերջերս երևակայեք կրթության, գիտության, սպորտի, ասանք նախարարը հայտարարե, որ այլևս մշակույթի մեջ ոչ մի սահման չկա, ինչ գուզեք երեք։ Այսինքն կրնա սատանայապաշտներն երկեն, ամեն ինչ կարելի է։ Գսես Տերիմ Աստված, ուր հասանք։ Ուր հասանք եւ ինչու հասանք հոս։ Բայց Տերը զգուշացուցերը, որ այս բանը պետք է տեղի ունենա։ Ասկե փախուս չկա։ Գիտեք ինչպես կփախենք մենք
Աստծո ծածկոցի տակ մնալով։ Սիրելիներ, ծանողներ, երդասարտներ, որ դեռ կյանքի այդ գլխավոր բանի մեջ չեն մտած, փուլի մեջ չեն մտած, հիմա կվնե սկսեք ձեր կյանքի մեջ ցանել, որ հետո հանկարծ գլխուց չզարգեսես, ես ինչու չկրտեցի, ինչու ես նախ չկրտվեցա։ Աստծո խոսքով։ Զորավոր չեղա, որ հետո իմ զավակներն այնձի տեսնելով զորավորը լան։ Ամենամեծ քարոշչությունը քեզի տեսնելն է, որ տեսնեն, ինչ որ տեսնեն, սորվեն քեզ։ Ամեն։ Այնպես որ ծանր աշխարհի մեջ կաբրինք ու պետք է շատ աչալուրջ լանք, շատ լուրջ պետք է լանք ու ամեն ինչ լուրջ է մեր կողքը։ Շատ ու շատ իր պետք է լանք, շատ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ այսօր օրհնված խոսք ունենք ինչպես միշտ, գուզեմ ինչև որ խոսքին անցնիմ, գուզեմ քեզի հարց տամ։ Եթե դու գմտնես խանութ կամ շուկա գերտաս, որևէ ապրանք գնելու, ամենակարևոր բանը քեզի համար ի՞նչն է։ Որ ավրված չլա։ Դու ապրանք կառնես։ Բիդի նայես ինչ թվական ունի, կրնալ ավրված ապրանք է, կառնես, որ գրվածը լա արտադրված է ամենալավ գործարանի մեջ, բայց եթե դարձնես մեկ կողմ, արտադրված է շատ որակով հայտնի ապրանք է, բայց եթե դարձնես տեսնես, որ թվականը անցեր է, ժամկետը անցեր է, ինչ կնես, կուտաս կառնես, լավն է ինքը, ամեն օր կգովացնեն իրեն, թերատեսիլով միշտ ադիկա կտեսնես, ամեն քու ասկականներ ատկե կօգտվին, կառնես, չես առներ։ Գիտեք ադի ինչ ապրանք է, ամբիդան ապրանք, ամբիդան, բայց գիտեք հետաքրքրական ինչ է, որ Աստվածաշունչի մեջ ոչ միայն կխոսի ամբիդան բաներու մասին, այլ ամբիդան մարդոց մասին։ Քսես ինչու ամբիդան մարդ կա, չէ որ նոր քիչ առաջ ասիր, որ Աստված ստեղծեց մարդ իր պատկերով ու նմանությունով։ Այո, իր պատկերով ու նմանությունով ստեղծեց, բայց հետո երթալեն Աստուծմե հեռացավ մարդը եւ ամբիդանացավ։ Ու մենք այսօր գիտեք ինչի մասին պիտի խոսենք։ Կրնալ ասեմ վերնակիրը քիչ մը ասանք նեղվիս, բայց բոլորիս հետ կրնա այդպիսի բան տեղի ունենա, եթե ոչ միշտ, ապա պահամը հաստատ։ Ամբիդան չլաս։ Ու կրնաս ես ամբիդան չեմ արդեն հիմա ինչ պետք ունի հիմա 1 ժամ լսեմ ինչպես դե ամբիդան չդառնամ։ Հələ պետք է գիտնաս ինչ կնշանակի ամբիդան։ Հոստեղը չի խոսիր որ քու ժամկետը անցեր է արդեն։ Ժամկետն անց մարդ չկա, եթե Գաբրիսու կշնչես ուրեմն ժամկետի մեջ ես դեռ։ Expire date-ը նորմալ է։ Համաձայն ես թե չէ, ադոր մասին չէ խոսքը։ Քանի դեր կաս, քանի դեր կշնչես, ուրեմն նորմալ է, չի անցած քու ժամկետը։ Ամեն թե չամեն։ Պիտի գիտնանք ինչ ծեր է ամբիդան։ Ինչ կնշանակի հայերենի մեջ։ Այդ expire date-ը գրված է պիտանելիության ժամկետ, այսինքն այդ ժամկետը հենց անցավ, այլևս պիտանի չէ։ Ամբիդան է ինքը։ Պետք չէ այլևս մարդոց, թափվելիք է։ Հետաքրքիր է, Աստծո կարծիքով ինչն է թափվելիք։ Գուզեիք գիտնայիք Աստծո կարծիքով ինչն է թափվելիք եւ ամբիդան։ Խոտանելի, այսինքն մաքուր քրական հայերենով դուք կսեք դեֆո։ Չէ, միշտ կգործածեք ասի, թերի։ Ինչն է ըստ Աստծո խոսքի թերի, ինչն է ամբիդան։ Ով գուզե որ այս վերջերս մենք գուզենք որ մեր պետություն ուր որ կապրինք երկիրը ու մենք ծառայությունը նվիրեցինք գուզենք որ շտկվի եւ շատ պիտանելի է լա համաձայն եք թե չէ։ Ինչպես պիտի լա պիտանի պետություն։ Պիտանի պետություն եթե գուզես լա պետք է լա շատ զորավոր եկեղեցի։ Դու գսես ինչու պետությունը կախված եկեղեցին ինչ կապ ունի։ Սիրելիներ, եկեղեցին այն դերն ունի որ աշխարհի ոչ մի ինստիտուտ կառույց չունի եւ չի կրտեր։ Դու ոչ մեկ ինստիտուտի մեջ կսորվիս, ոչ մեկ հաստատության եւ համալսարանի մեջ կսորվիս, այնպիսի բաներ ինչ որ կսորվիս եկեղեցի մեջ։ Եկեղեցին այն դերն ունի, որ ժողովուրդը դուրսը չի գիտեր, որ եկեղեցին այդ դերն ունի։ Գրնա տեղի ունենա բաներ քու ընտանիքի հետ, որ դու ոչ մեկ համալսարանի մեջ կսորվիս, թե ինչպես քու ընտանիքը պետք է վերականգնես։ Ոչ մեկտեղ։ Սիրելիներ հարց տամ։ Խաղաղություն ընտանիքի մեջ որ մեկ համալսարանը գսորվի։ Ասեք գսորվեցնը։ Կա համալսարան, որ այդօրվա առարգան այդօրը խաղաղությունն է։ Մեկ ասեք ինձի։ Ամենակարևոր բանը խաղաղությունը չէ։ Լավ, օրինակ, ձեր մեջ կան բժիշկներ։ Մեկ հոգի ես գիտեմ, որ հիմա կամած այդ ճանապարհին է գտարնա, մեր քույրիկը հոստեղը կա։ Կա, բժիշկ կա։ Ուսուցիչ, բժիշկուի, ուսուցիչ,
Գա ձեր մեջ ուսուցիչ, 2-3 հոգի ուսուցիչ կա։ Ասեք ինձ, կան այնպիսի առարկաներ ձեր այդ դպրոցներու մեջ, այդ համալսարաններու մեջ, ուր որ դուք կուսուցանեք, կա խաղաղության վերաբերյալ, մխիթարության վերաբերյալ որևէ բան կա։ Դուք կրնան շատ լավ տիրապետեք ձեր մասնակցությանը, բայց դուք ինքներդ խաղաղության կարիք ունենաք։ Դուք կրնաք շատ լավ դրան վաստակեք դպրոցի մեջ, համալսարանի մեջ, գակտուն եւ խաղաղ չլակ։ Ձեզի ով դի դաստա։ Ձեզի ով դի սորվեցնե խաղաղության մասին։ Ով։ Կառավարությունը։ Ընկերությունները։ Դուք սկացիք եկեղեցիի դերը։ Եկեղեցին ինչի համար է։ Մարդիկ կերտան լրելիային, կերտան եկեղեցի ու կան ինչ էր իր հոնդերը բամը չերի։ Կացի, գեցա, եկա, ինչ էր իր։ Լսեցիր, չէ։ Խոսեցան, չէ։ Բա ինչ էր իր, ոչ մեկ բան։ Կացի, մասնակցեցա, եկա։ Հետո ինչ սորվեցար։ Խաղաղություն ինչպես պահես, ինչպես վերագանքնես հարաբերությունը, որ մեկ ինստիտուշնը կսորվեցնե վերագանքնել հարաբերությունը։ Քանթված ընտանիքները վերագանքնելը ад որ մեկ համալսարանի մեջ կսորվեց, ոչ մեկ տեղ։ Եվ հասարակությունը կդառնա ամբիդան այն պատճառով, որովհետև եկեղեցիները ինձ գործերը չեն ուներ։ Եվ ցավոք սրտի եկեղեցիները եթե զորանան, անհատներն ա մեջը կզորանան, ընտանիքներն ա կզորանան, պետությունը կուր կլա, ամուր կլա, պիտի եկեղեցի մեջ երևի սորվինք, որ աղբ չի կարելի թափել դուրսը։ Շատ բան մենք եկեղեցի մեջ կսորվինք եւ ոչ մեկտեղ կսորվինք ուրիշ։ Եվ որբեսի երկիրը զորավոր լա, մենք պետք է նաև զորավոր աղոթք բարձրացնենք եկեղեցիներու համար, եկեղեցիներու միապանության համար, որովհետև Տերը մեկ եկեղեցի չունի։ Բոլոր եկեղեցիներու մեջ Աստված մարդիկ ունի եւ այդ եկեղեցիներու միապանությունն է Տիրոջ եկեղեցին։ Կարևոր չեն անունները։ Եթե հորը, որդուն եւ Սուրբ Հոգին հավիտենությանը կհավատան, կնշանակի նորմալ եկեղեցիները Աստված ոնդեղը մարդիկ ունի, կգրտե, կդաստիրակի եւ այդ անհատներու պատճառով, այդ միապանության պատճառով շատ զորավոր հասարակություն կունենանք մենք։ Ամեն։ Եվ այդ պատճառով է երկիրը օրհնված կլա։ Ու հենադեն կրնալալ չհասնի աղոթելու։ Այդ մարդը, այդ դաստիրակված, սրտացավ, մտահոգ, ժողովրդի ցավով ցավացող մեկը գլա, ղեկավարի վերջացավ։ Ամեն ինչ լավ կլա։ Այն ադե միայն անցրևի համար կաղոթեցնում, որ եթե անցրև չի կար, այ ադի նախականները չեն գնա բերեն։ Չնայած լուծելի է նորեն։ Իրենք կրնան այնքան խելացի լան, որ անցրևա չլա, իրենք նորեն այնպես ջուրը կառավարեն, որ երկիրը ջուր ունենա։ Այնպես որ մարդեն շատ բան կախված է եւ մարդուն հանցնարարական տրված է առաջին իսկ օրեն աթամին, երբ որ իրեն ասա, որ պահե պահպանե եւ մշակե այս պարտեզը, որ քեզի տվի, այս երկրակունդ պարտեզիկը, որ քեզի տվի, այնքան բզդիկ է այս երկրակունդը։ Ամեն մեկս մեր քառակուսի մետրը, եթե լավն այնք շատ լավ կլա ամեն ինչ։ Պիտանի կլա այդ քառակուսի մետրը, եթե պիտանի մարդ կեցնես այդտեղը։ Այնպես որ կան նաև անպիտան մարդիկ եւ պիտանի մարդիկ եւ Աստված է այսօղը։ Ես ինձ իրավունք չէի վերապահել երբեք ասեի անպիտան մարդիկ, եթե Աստվածաշունչի մեջ չտեսնեի եւ Աստված չսեր որ գնա քարոզե ասնյութով եւ ասե որ իրենք պետք է պիտանի դառնան իմ արքայության համար։ Հալելույա։ Միասին փանանք Սաղմոս 53 1-3 համարները կարդանք ու հոստեղը հստակ սահմանումը կա որն է անպիտան մարդը։ Անզգամը, ասե անզգամը իր սրտին մեջ ասավ Աստված չկա։ Քիչ առաջ ասի որ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, մարդը եւ այլն։ Անզգամը ասավ Աստված չկա։ Այս Աստված չկա, սող արդեն անպիտան է։ Աբականեցան բիղծ կարշելի անօրենություն անելով։ Մեկը չկա որ աղեկություն կամ բարի ընե։ Աստված երկնքեն նայեցավ մարդոց որդիներուն վրա, որպեսզի տեսնե թե կա արդյոք իմաստուն մեկը, որ Աստված փնտրե։ Արևելայրենի մեջ գրված է Աստուծմե խնդրե։ Կա արդյոք մեկը կփնտրե, Աստված կփնտրե երկրակունտի վրա, գա մեկը որ Աստված կփնտրե կամ Աստուծմե կխնդրե։ Աստված փնդր դուքի մեջ է։ Այսինքն պիտանի մարդ կփնտրե։ Հետո գսե։ Տեսեք ինչ գսե։ Երրորդ խոսքը ցավոք ամենքը խոտորեցան մեկտեղ անպիտան եղան։ Ահա Աստված ինչ կսահմանե իր ստեղծած մարդկության հասցեին։ Աղեկությունը նողը չկա, հատ մնալ չկա։ Տեսեք, ասի պահ մնե, որ Աստված ինչ կխոսի մարդկության հետ կապված կսե չկա մեկը, բոլորը մեկտեղ անպիտան եղան։
Ովքեր են անպիտան եղողները, այն մարդիկ, ովքեր որ կսեն Աստված չկա, բարին չեն ներ, Աստված չեն փնտրեր կամ Աստուծո մեջ չեն խնդրեր, անոնք անպիտան ժողովուրդ են։ Որովհետև տեսեք ինչ բան մսեմ ցեզի։ Եթե մարդը Աստուծո մեջ չի վախնար, Աստուծո մեջ չի խնդրեր, Աստված չի փնտրեր, կենթանիեն գրեթե տարբերություն չունի։ Կենթանին թերևս խիղճ ունի, բայց մարդը չունի։ Մարդը ուրդեղ է խիղճ ունի, ինչու կխղճա մեկին կբարձրացնի, երբ որ կտեսնի ինգած։ Ուրդեղ են գիտե, իր մեջ եղող աստվածաբանություն են, բայց եթե ինքը գիտե, որ Աստված չկա, ուրեմն ինքը շատ դաժան մեկն է, ու ինքը գրնա հանկիստ սպան է, առանց վախնալու դաստանեն, ինքը գրնա ամեն ինչն է։ Համաձայն եք թե չէ։ Ինչն է, որ իրենք յետ կպահե, խիղճը, իսկ խիղճը ուրդեղ են Աստված դրերը մեջը, ինչ է խիղճը, խիղճը կբորա, ասանք բամիներ։ Ես գիշեմ երեխա ժամանակ բաներ կա, որ իմ ծնողք ինձ չեն սորվեցած, բայց ես շատ լավ գիտեի, որ սխալ է ադի։ Ուրդեղ են, որտեվ Աստված դրեր ադի մեջ, եթե հանես աստվածաբանություն ու քարացնես, ադորամար գս, երբ որ Տիրոջ խոսքը գլսեք, ձեր սրտերը մի քարացնեք, մի խստացնեք, լսեք, որ վերականգնվի այն աստվածայինը ձեր մեջ։ Աստվածայինը։ Հալելույա։ Եկեք ուրիշ խոսք մկարդանք, Հռոմայեցիս 3:10-18։ Հռոմայեցիս 3:10-18։ Ինչպես գրված է, թե արդարը չկա եւ ոչ մեկը։ Մեկը չկա, որ հասկանա։ Մեկը չկա, որ Աստված փնտրե, կամ Աստծո մեջ խնդրող չկա։ Բոլորը խոտորեցան, մեկտեղ անբիդան եղան, աղեկություն, բարություն, նողը չկա, մեկ մնալ չկա։ Քանի տեղով Աստված կշեշտի ասպոնը։ Անոնց կողորտը, պատկերացրեք, տեսեք ինչ բան է։ Մարդկային կողորտը կարևոր բան է, չէ՞։ Կողորտը։ Անոնց կողորտը բաց գերեզման է, իրենց լեզվով նենքավոր եղան։ Իժերու թույն կա անոնց շրթունքներուն տակ։ Անոնց բերանը անեծկով ու թարնությունով լեցուն է։ Անոնց ոտքերը կաճապարեն արյուն թափելու։ Կործանում եւ թշվառություն կա իրենց ճամփաներու մեջ։ Խաղաղության ճամփան չջանչցան, Աստուծո վախը չկա անոնց աչքերուն առջև։ Հոսալ բամը գրնանք ավելցնենք։ Եթե մեկը Աստուծո մեջ չի վախնար, ու այս անեծքը, բերանեն անեծքը գթափե, եւ անոնց կողորտը գերեզման է, լեզվով նենքավոր է, իժերու թույն կա, ասոնք անբիդան մարդիկն են ըստ Աստծո խոսքի։ Գործք առաքելոց 17:1-6, տեսեք ինչ կսե։ Գործք առաքելոց 17:1-6 համարները, շատ կարևոր է հիմա, մենք կտեսնենք ինչպիսի մարդիկ կան նաև, շատ հետաքրքրական մարդիկ կան, ու դուք ձեզի գսկսեք քննել եւ կտեսնեք, որ այդ մարդիկ ձեր շշաբադի մեջ կան։ Հիմա նոր քիչ առաջվա կարդացածս մարդիկն ալ կային, բայց հիմա տեսեք ինչպիսի մարդիկ կան եկեղեցական կետնի վրա արդեն։ Տեսեք։ Գործք առաքելոց 17:1-6-ը։ Անոնք Ամպիպոլիս եւ Աբողոնիա բդդելով Թեսաղոնիկե կացին, ուր էր հрьяաներուն ժողովարանը։ Պողոսալ իր սովորության պես անոնց մեջ մտավ ու 3 շաբաթ օր խոսեցավ անոնց հետ գրքերեն։ Քարոզիչ է Պողոսը, առաքյալ է, գքարոզե, գխոսի եկեղեցիներու մեջ։ Մեկնելով եւ անոնց արչեւ տնելով, թե պետք էր որ Քրիստոս չարչարվեր ու մեռելներեն հարություն առներ եւ թե այն Հիսուսը, որ ես ցեզի կքարոզեմ, ասավ Քրիստոսն է։ Անոնց մե ոմանք հավատացին ու Պողոսին ու Շիղային հետ միացան, Աստվածավախ խույներեն ալ մեծ բազմություն ու երևելի գիներեն ալ հավատացյալները քիչ որ չէին։ Այսինքն նույնիսկ գիները միացան, Պողոս, Շիղա եւ այլն։ Բայց, տեսեք, ձեր շրջանակի մասին է խոսքը։ Վստահ կգտնես։ Բայց չհավատացող հрьяաները, չհավատացող մարդիկ ասենք, նախանցեցան եւ քանի մը դադարկապորտ աստեղը արեմտայերենը շատ սիրեցի դադարկապորտ բորդը դադարգ է երևակայ է ասի երբ որ ես կարդացի սկսա քննել արևելայերենի մեջ գրված է ամբիդան արեմտայերենի մեջ գրված է դադարկապորտ սի Տեր Աստված տեսնես աս դադարկապորտը ինչ է գիտես պորտ առաջին ինչ կհիշես մեկեն որ պորտը կպատկերացնես գիտես որ ձնարտուն չէ պորտալարով կսնվեր քումոր որովայնի մեջ դատարկապորտը սերը պորտ չունեցող դարդակ է պորտ չկա յանի չծնածի պես մեկը քիչ առաջ որ ասի կենթանի են որ քիչ տարբերություն ասի կենթանի լավ է կենթանին ծնած եւ նորմալ է բարի է
Չհասկանալ, գոնե չհասկանալով գնե։ Բայց անբիդան մարդը, որ անբիդանացել է, խոտորեր է աստվածային ճանապարհներեն, թևերով լեցվեր է, թիվային ուժերով լեցվեր է, անի արդեն սարսափելի է։ Գիտես, Աստծոծառան գսե Տեր Աստված քու ձերքդ ինամ, քու ձերքդ ինամ, դաժան իբր թե, ավելի դաժան է իբր թե, քան թե մարդուն ձերքը ինամ։ Երանի նույնիսկ այն բարգացած ադենը քու ձերքը ինամ, վրաս չղայնացածը լաս։ Ուզես ինձի վերացնես Աստված ջան, բայց քու ձերքդ ինամ, թող մարդու ձերքը չինամ։ Գոնե քու հետ լեզու կգտնեմ Տեր ջան, դու բարի ես։ Դու շատ քաղցր ես ու հզոր Աստված ես, բայց մարդուն ձերքը հանգար չինամ, անի վտանգավոր է։ Ու գրված է թատարկապորտ, անբիդան, անօրեն մարդիկ առնելով, տեսեք, հադուկ առնելով այդ նախանց մարդիկ, այնպիսի մարդիկ, որոնք որ անօրեն են ու թատարկապորտ են ու անբիդան են, աղմուկ հանեցին ու քաղաքը տակն ու վրա արին։ Եվ Հասոնին տանը վրա հարձակելով կուզեին զանոնք ժողովքին առջև տանել։ Ժողովուրդ, քրիստոնեությունը այնպիսի երևույթ մնա, որ պետք է անպայման հալածված լա։ Ուր որ կտեսնես բացարձակ հալածանք չկա, հոն քրիստոնեություն չկա։ Կլսես թե չէ։ Եթե ծառը իր պտուղներով պտղափեր է, հյութալի է, պտուղները որակով, հոնդեղ են որ թերը։ Ով տեսեր է, որ պտուղ չկա ծառի վրա, բայց որդերը վրան են, հուլուր հարցակեր են վրան։ Ինչ ուդեն։ Պատղատու ծառերու վրա գահարցակին որդերը։ Դու ամեն ինչ կրնաս անել եւ չհալածվիլ։ Հենց սկսես բարություն անել քու կորցատեղդ, սկսես հրճակել, որ դու Հիսուս պաշտող մարդ ես, դու հոստեղի լեզվով ասած եւ սկիզբը չէի սիրել, հետո Աստված ինձ հասկացուց, որ շատ լավ բան է, որ աղոթարան գերտաս։ Անի եկեղեցի չէ, աղոթարան է։ Տեսնես սահմանում ինչ է, այդ մարդուն պիտի հարցնես, ասեմ եք հատ աղոթարանի ու եկեղեցի տարբերությունը, բերանը ջուրը պիտի առնի, ասանք եկեղեցին ասանք է, աղոթանան ասանք։ Որ հետո Տերը ինձի բացատրեց, ես նեղվեի, ասեի, բայց մեր եկեղեցի է, չէ աղոթարան է, չէ եկեղեցի, Աստվածաշունչը գսե որ եկեղեցի է, չէ աղոթարան է, Տերը գիտես ներսես ինչ սավ։ Իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, հալելույա։ Ու ես հոն հասկացա ավելի լավ է, իրենց ասածը չլա, բայց աղոթքի տունը լա։ Ահոն տուն Գաբրիս, հոսես Հիսուս ջան, հոսե Հիսուս այսօր, սիրելի ժողովուրդ։ Ով կսկա իր սուրբ ներկայությունը։ Հալելույա։ Ուրեմն ինչ գուզե թողլա, կարևորը Տերը հոս է։ Տիրոջմով կպարծենանք։ Բարաբլա թող Տերը հոսը լա։ Գործարանի մեջ հավաքվինք հոնը լա Տերը։ Պետք չէ մենք ճոխ պալատներու մեջ հավաքվենք, բայց Տերը հոն չլա։ Մենք հավաքվենք այնտեղ, ուր որ Տերն է։ Ուր որ երկուսը երեքը գսե իմ անունովս հոն հավաքված ըլան, իսկ մենք Տիրոջ անունով հավաքված եղեր ենք, Տերը հոս է, հալելույա։ Ու տեսեք, Փառք Տիրոջը, գսե եկան տակնու վրա արին, ասին Հասոնը ուր է, հարցակեցան իրենց տունի վրա, տունի մեջ հավաքույթ կար, տունի մեջ, Հասոնի տունի մեջ աղոթ կլար, հավաքվեցան, աս ինչ կլա։ Ու գսե, երբ զանոնք չկդան, Հասոնը ու մեկ քանի եղբայրներ քաշելով տարին քաղաքապետներուն առջև, կանչվրդվելով, թե անոնք, որ աշխարը տակնու վրա արին, հոսալ հասերեն։ Գիտեք քրիստոնյաներու համար փամփասանքը որն է, աշխարը տակնու վրա անողներ։ Արաքյալները ինչ են, նրանց որ մեկ հատ տակնու վրա արել են։ Ժողովուրդ, կույրերում բժշկեր են, տեսեր են կույրերը, կաղերը վազեր են, խեղճերը հույս ստացեր են, աղքատները կերակրվեր են։ Աշխարը տակնու վրա անողներ։ Հələ պատկերացու մեկ Պետրոսը ինչ էր երևոր։ Ինչ era որ ասին տակնու վրա անող։ Նա իրենց գործը գնեն, որ չեն ներ նախանցեն եկան, աս մարդուն պես մարդիկ, հարցակեցան Աստծո ժողովրդի վրա, ու հոստեղը գսե, այս մարդիկ պետք ունեին, դադարգապորտ կամ ամբիդան մարդոց, որոնց գործած էին, իրենց չթակավորությունը, չարքայությունը տարածելու համար։ Իսկ մենք անոնց բանակի մետ բիչելանք։ Սիրելիներ, գիտեք որ երկու բանակ կա այս աշխարհի վրա։ Այսօրվա քարոզի հետ կապված կրնամ ասեմ, պիտանի եւ անպիտան բանակ։ Մեկու մեջ դու պետք է գտնվես։
մեջտեղը չես կրնալ լալ։ Մեջտեղը չես կրնալ լալ։ Երկու գույն կա հոգևոր, սև ու ջերմակ, որոշե։ Ով որ այդ գույնի անունը որոշես, թող իմա բորա այդ գույնը։ 3, 4 Գնա եւ պահի այդ ջերմակ գույնը, չծկես աղդոդի հանգարց, չծկես այդ պիտանի գույնը հանգարց աղդոդի եւ դառնա մոխրակույն։ Ջերմակ է, պահե ջերմակ հանդերձները, Հիսուսը լվաց քո հանդերձները, քո մեղքերը, չծկես հանգարց աղդոդի, փողզիչումի մեջ չմտնես, հա ասեմ ասանք է որ ինձի սխալ չհասկանան հանգարց։ Քո կիծածները չենք մենք։ Բամ մնեն որ իրենալ հաջելելամ։ Հիսուս ադանք բաներավ։ Հիսուսը երբ որ պետք էր այնպես պատասխան տվավ, որ պատասխանեն հետո մարդիկ ինգան։ Երբ որ եկան իրեն բռնելու, Հովանես ավետարան, ասին ով է ձեր մեջ Հիսուսը, նման էին աշակերտներ Հիսուս իրար։ Հոնդեղը չսին, մեր մեջ կա մեկը, բոլորս սալադան քրաշքներեր ենք։ Անք վախկոտություն չրին, Հիսուսը ելավ, սավ ես եմ, գիտեք ինչ կատարվեցավ, ոչ մի ֆիլմի մեջ հանված չէ ադի, նկարահանված չէ, անանգսավ ես եմ, որ իրեն բռնող զինվորները կացին ետ ընկան, կարդացեք սուրբ գիրքը, երևակայա ինձի ուզեն կան բռնեն ասեն, հովիվը ոստեղ ով ասեմ, ես եմ, ինակ եդին ոնդեղը, ինչպես պիտի սեմ, որ ինակ եդին ոնդեղը, ինչ իշխանությունով ու համարձակությունով, ով է ձեր մեջ հավատացյալ, սիրելի ժողովուրդ, հա դու Ձեր մեջ ով էր հավատացյալ? Ձեր մեջ ով աղոթարան գիրտա? Ավելի ինչու թուլացավ? Աննու ես։ Ձեր մեջ ով աղոթարան գիրտա? Գիտես գուզեմ գրծածի շապ ամբիդան դեմ կընդունիմ, դու աղոթարան գիրտաս? Նման է չէ աստեղի շրջաբադի արդայդած ծևին, դու աղոթարան գիրտաս? Դու նաս բաները չես ներ անի, դու ամեն ինչ չես բաշտեր, քար, երգատ, ձիրան, ոսկի չես բաշտեր չէ, աղանտավոր ես տուն ուրեմն, թենեքը չես բաշտեր տուն, չէ, ուֆ, մեր պապերը թանաքեպ կպար, ինչ անեմ, թող բաշտեմ, ինձ ինչու գողքնեցնես, ես իմ Հիսուսին կբաշտեմ, դու կնա թանաք է բաշտեմ, Արևել այրեքսեն ժեշտ պաշտե, երգատ պաշտե, ինչիս պետք է ետ ես ունիմ իմ տերն ու պրկիչ իմ Հիսուսը, որ կենթանի է հավիտյան, որ պանակի մեջ են ես գույնի անունը, ավելի բարձր, հալելույա, և բոլոր ճերմակները սին ամեն, Երեք տարանոց բարմը կա, նման է աս երեք մատիս, ասե իպր, նման է աս երեք մատը, իպրը, ու այս բարը չեմ սիրեր, արևելա հայրեն կսեն իպրև, կշմի երգար է, իպրև, նույնն է, ասե իպր հոգևոր մարդիկ, ասոք ալ ամբիդանության մեջ է, Տիտոսին կկրե Պողոսը, 1.16 Տիտոս 1.16 Գուզեք մի բացեք, որ արագ կարդանք Գխոստովանին, թե Աստված կճանչնան Նայեք, գխոստովանին, թե Աստված կճանչնան Բայց իրենց գործերովը կուրանան, պիղծ ու անհնազանդ ըլալով և ամեն բարի գործի համար անբիդան Աստված կճանչնաս տուն, Աստծու գսի Աս ինչ հարց է Անշուշտ, օղին դիմացն է, սիգարնա պերանը, ձայննալ հաստ է, այնքան ծխեր է, որ ածուխի պես սևցեր է, բայց անանք կնայի քեզի, որ Հիսուսին գջանչնոր արդեն ամսծար, գարձես Հիսուսը հետն է, տուն չես տեստիր։ Երեք առաջիոնը մարկետի մեջն էի, տպավորից ծայմ մը լսեցի, Բդդեվին այդա, ասկեկ ուզեմ, սի տեսնեմ այս տղամարդը ով է, դարձա տեսա գին է,
Արաբերեն գեղեցիկ խոսք կա։ Մաշալլա։ Ասեն գուզեսես ամմու վարդուշ, բայց գասկնաս որ պետք չի գա ավելի լավ է չտեսնես ցայնը ինքն է։ Չէ ինքը չէ։ Գարզի յետևը բեղավոր մեկը պետք է լա չկա։ Միայն ինքն ու ես ենք սուպերմարկետի մեջ, բայց մտդեբին այդա։ Իմ ցայնեն հաստ։ Այնքան ծխեր է։ Օրմն աданք նույն մեկը դեսա խաչը վրան ասանք։ Կամպետն ու խաչը վրան ասանք, կանաչ կույնատ, որ փոշի գնեն, չէ ոստեղը։ Այնքան ծխեր է, որ արդեն բերանեն ծուղ գելել է։ Մտերը խանութ դեր ծուղը բերանն է։ Ինքը ասու գավադա խաչը տնկերը վրա, իսկ ես պարս մահկանացու սոնդեղը առևտուր գնեմ։ Հիչ չեմ ճանչնար Աստծո, իսկ ինքը հրճակեր է, որ ինքը Աստված ճանչծող մարդ է։ Գսեք Խոստովանին, թե Աստված կճանչնան, բայց անբիդան են։ Անշուշտ բարի լուր ունիմ, ասքան չար բաներ խոսցանք, չէ։ Ախ Աստված ջան։ Հիմա ցավալի ենթավերնակիրը պետք է գրեք ձերքովը։ Եթե կգրեք արդեն շատ լավ է, ու բիդանելիության բանակի մեջ շատ աղվոր նստած եք։ Ղուկաս 17:7-10։ Ու ոստեղը վերնակիրը ասե, անբիդան ծառաներ։ Ո՞։ Քսես ինչու Եթե Աստծո ծառայող է, գրնա ծառայողը անբիդանը լա թե։ Չէ որ քիչ արածիր ջերմակներ։ Հիմա խոսենք մեկ հատ հատկության մասին, որ մենք մեզ պիտի քննենք ինձ մեզ սկսած ու բոլորիս կյանքի մեջ կրնա ձունգի ասանք գաու մեր կյանքի մեջ մտնի ասպանը։ Անբիդան ծառաներ։ Բոլորիս կյանքի մեջ հնարավոր է որ պահմը մենք կլանք։ Տեսեք 17:7-10 Բայց ցեզմե ով է այն մարդը որ ունենա երկրակորց կամ հովիվ ծառամը հողը փորող երկրակորց կամ հովիվ ծառամը ոչխարներու հովիվ որ անիկա երբ ակարագեն դուն մտնե շուտով ասե անոր թե անցիր սեղան նստե Հաբաչասեր անոր թե բادرաստե իմ ընտրիկս ու գոդիդ կապած ինձի սպասավորությունները ծառայե Միջև ես ուդեմ ու խմեմ եւ յետքը տունալ կեր ու խմե Միթե շնորհակալ գլա այն ծառային Երբ հրամայված բաները կատարվելուն համար չեմ գարձեր։ Եթե գսե տանդերը, գործադերը հրաման տվավ սավասասասաս բաները հրե։ Լման հրավ ինքը։ Լավ է թե չէ։ Ամեն ինչ հրավ։ Գրված է։ Հիսուսը գսե արդյոք այդ ծառայեն շնորհակալ գլա Ու Հիսուսը գսե, ով գսե? Գսե չեմ գարձեր։ Նույնպես դուք երբ որ բոլոր ցեզի հրամայված բաները ընեք, ասեք թե, երբ որ քեզի հրամայված բանը ծայրենես, Հիսուս քեզի գսե թե քեզի համար ասե, մենք անբիդան ծառաներ ենք։ Ես չեմ սողը։ Հիսուսն է սողը։ Բացատրե ինչու։ Քանզի ինչ որ պարտական էին կնելու երինք։ Գիշես Հիսուսը կսե եթե որ քեզի կսեն մեկ մաղոն կնա, երկուս պիտի երթաս։ Երբ որ քեզի հանցնարարական մը գդրվի բամ մնելու համար, մի սեր երի վերջացուցի, ինչ լավ է, ու նստիս սանք։ Վերջացավ։ Ոչ մտածե, ստեղծագործե, Աստծո պատկերով ու կարևոր է ասիմ երկրորդը նմանությամբ Աստված բարապ չի նստիր, ինչ որ երի, Աստված միշտ բաներ անելու մեջ է, ստեղծագործե, ինչ կրնաս ավելցնես, ըլա ընտանեկան բնակավարի մեջ, ըլա գործնական բնակավարի մեջ, ամեն եկեղեցական ծառայություններու մեջ, ես աս օրինակը, երբ որ ես աս բանը կարդացի, 3 քարոզը գրելու մեջ է եւ հանգարց դեսա մեր ծառայողները հանգարց սենյակի մեջ ինչ որ բան մը գնեն։ Ոչ մեկ չի ասած իրենց անեն։ Այնքան ուրախացասի վաղ խոսենք աս բանի հետ կապված։ Որ իրենք կմտածեն ինչ կարելի լինել առանց իրենց ղեկավարի հուշման, պարտադրման, ու իրենք մտածեր են եկեղեցին ավելի զարգացնեն, ոչ մեկ իրենց հանձնարարություն չի տված։
իրենց ինչ որ տրված է գնեն եւ ավելին գնեն։ Չեսեր, լավ, տրվեցավ այբ գեդեն բենգեդ երթալ։ Բենգեդի վրա թաթվիս մնաս։ Քիմնալ կնա։ Կնա արե, եւ չեմ խոսիր, որ այնպիսի մարդիկ կան, որ եկեղեցի մեջ, որ եկեղեցու ծննդոցեն մինչև դեռ Ղուգաս ավետարանն են կսենք թե հասած, ոչ մեկ բան գնեն։ Բամը չեն ներ։ Խնդրած տալ չեն ներ։ Եղբայր, քույր, հաճիս բամ մարե, չեն ներ։ Գխոսին շատ, բայց բամը չեն ներ։ Ուր մնաց այ մարդոց մասին, որ ընդհանրապես չկան, գույություն չունին։ Հիմա քիչ մեդո տեղ մը կգարտանք, պիտի ասանք շատ սարսափինք այդ տեղեն։ Պողոս Արաքյալը անանք բամը գկրե, որ երբ որ ես կարդացի աչքերս մթնցավ, սի Տեր Աստված աստեղը մորցեր ես, ինչպես դու ասքու ծառան Սուրբ Հոգիով լեցված ասանք բան գրնա գրել։ Ինչպիսի մեկը ավելի սիրեցի այդ մարդուն։ Հիսուսեն վերջ, որ երբ որ ես երթամ երկինք, Պողոս Արաքյալին պիտի կրկեմ։ Ասեմ զորավոր, ասինչ մարդ է իր տուն ոնդեղը, ասինչ ծառայող է իր տուն, ասինչ սիրտ ունե իր տուն, սիրտը, որ իր արմատն է, ամեն ինչի, սիրարված Հիսուսին կյանքը տրեց ոտքերու տակ։ Երբ որ այս քարոզգը պատրաստեի, Աստված սրտիս մեջ ասանք աղաղակ դրավ, գնա ասե որ դուրս ելեն անբիդան ծառայի կարգավիճակի մեջ են։ Գնա թող ծառայողները ավելի սրբվին, ստեղծագործող դառնան, պաշտող լան, որտեվ ծառայելը ու պաշտելը նույն բառն է։ Բամը գնես, թե բամը գերքես, նույնն է։ Հավատարիմ կերպով, ինչպես որ քիչ առաջ ասի Աստծո ստեղծագործությունը հավատարիմ եւ պիտանի եւ կծառայե։ Հողը մինչեւ հիմա մեզի հաց կուտա։ Ադեներ կորտնեմ կսեմ Տեր իմ Աստված օրհնյալ ես, որ հողեն հաց կանես, ասի Աստծո հավատարմությունն է։ Իր ընտանիքն ալ պետք է հավատարիմ լա։ Եկեք բանանք Հովանես 15:1-6-ը ու տեսնենք, քիչ մը վախնանք ոստեղը։ Պիտի վախցնեմ ցեզի Աստծո վախով։ Ինչ է վերջը անբիդան ծառայի։ Պիտի ամեն մարդ հասկանա ինչ է վերջը, իրեն եթե ինքը անբիդանության մեջ լա, որ դուրս կա այսօր։ Հենց այսօր այն օրն է։ Ես գուզեի բոլորին ղրգեի, ցայն ղրգեի, ասեի ժողովուրդ ճակատագրական օր է, եկեք երթանք եւ այս վիճակեն ազատագրվենք, այս անբիդանությունեն դուրս ելնենք։ Եթե որոշ չափով անբիդանություն կա, այսօր պիտի առհամարես ու ոտքերու տակ առնես։ Գրված է Հովանես ավետարան 15:1-6-ի մեջ գրված է կսե ես եմ ճշմարիտ որդը եւ իմ հայրս մշակն է ամեն ճյուղ որ իմ վրաս է կամ իմ մեջն է ու պտուղ չի բերեր գգդրես անիկա ան որ պտուղ կբերե գմաքրես անիկա որպեսի ալավելի պտուղ բերե կամ բդղապերը լա դուք հիմա մաքուր եք այն խոսքով որ ցեզի հետ խոսեր եմ երանելի եք ու մաքուր եք հիմա որ արդեն խոսքը գլսեք հենց հիմա անբիդանության հետ կապված որ անբիդան չլաք ու ես ինձ յալ կսեմ, Աստծո օգին բոլորիս հետ կխոսի, կարևոր չի ով է քարոզողը։ Ես ալ ադեներ գրնամ մտնեմ այս կարգավիճակի մեջ եւ Աստված ինձ ետ կհանե, եթե ես հնազանդ լամ։ Ամեն բոլորիս կվերապերի, անակ չէ որ հիմա մենք բաժնեցինք սևի ու ջերմակի ու վերջացավ, ոչ, այդ սևերը գրնան ջերմակ դառնան, ջերմակները սև։ Կյանքը աստիճանական է։ Երբեք առաջինները վերջիներ գլան, վերջիները առաջին, ասի Աստծո խոսքը գսե։ Երբեք իրավունք չունենք դադելու, եթե արդեն դադեցինք, արդեն անբիդանության մեջ ենք։ Դադողները կդադվին։ Ամեն։ Իրավունք չունենք մեզի քերատասենք, ոչ, կրնանք մենք ինանք իրենց օրը։ Ավելի լավ է մենք հաստատում մնանք։ Հիսուս որդադունգի վրա գսե ես եմ որդադունգը դուք ճյուղերն եք, ով որ բդուք կբերե Տերը, հայրը ավելի կմաքրե իրենց։ Ու գսե մաքուր եք հիմա, որովհետև խոսքը կխոսիմ ցեզի։ Իմ մեջ սկեցեք, ես ալ ձեր մեջ Ինչպես ճյուղը չի գրնար ինքն իր մեկ, կամ իր անձեն բդուղ բերել, եթե որդին վրա հաստատված չլա, նույնպես ալ դուք չեք գրնար, եթե իմ մեջս հաստատված չլաք։ Հաստատվեք Հիսուսի մեջ։ Ես որդն եմ ու դուք ճյուղերն եք։ Ան որ իմ մեջս հաստատված է եւ ես անոր մեջ, անիկա շատ բդուղ պիտի բերե, վասնզի առանց ինձի բամը չեք գրնարնել։ Առանց Հիսուսի բոլորս բամը չեն գրնարնել, ուստի անբիդան ենք։
Ամեն ինչ Հիսուսով, եկավ Հովիվ Արթուր աստեղ ասավ, ինչ որ գնեք Հիսուսի անունով ըրեք եւ ամեն բան կհնազանդի, ամեն ինչ կլա, ամեն քոց դուր կբացվի, ինչքան որ փակ դուր կա ձեր արջևը, փակ ուղիներ կան, խնդիրներ կան, անուններ կան, որոնք կորոզացել են Հիսուսի անունի դիմաց, գխոնարին ու դու կոչվիս հաղթող, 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 հալելույա եւ ավելին քան հաղթող։ Եթե մեկը իմ մեջս հաստատված չէ, անիկա ջուղի մը բես դուրս ծկված է, չորցած է, գժողվեն զանոնք ու գգրագը գնեդեն ու գայրեն։ Մարդիկ կան, համառորեն, հարամանություններ կան, համառորեն, ամբիդան ուսմունք մը գքարոզեն, որ նույնիսկ դուն, եթե անգամ մը Հիսուսին դեր ես թավանած կյանքիդ մեջ, փրկվեր ես, հավիդյան փրկված ես, կարևոր չէ ատքե դու ինչ մեղք կգործես, ինչ կնես, դարձեր ես համասերամոլ, քող, ամփարոյական, կարևոր չէ, դու Հիսուսին ժամանակին Տեր ընդուներ ես։ Ասի ինչ է։ Ամբիդան ուսմունք, որ կխափե մարդուն, կկոցե աչքերը, կկուրացնե հոգևորապես մարդը գիտե թե Հիսուս ընդունել բան մնա չէ եղած իրեն հետ։ Հիսուս կսե ին վրաս մնա, որ աբրիս։ Եթե չմնաս Հիսուս որդադունգի վրա որպես ճուղ, ու բդուղալ չբերես, ընդհակառակ կսե բդուղալ պիտի բերես։ Ով որ քիչ մը թերի բդուղ կբեր, անոր կմաքրե Աստված։ Բայց ով որ չի բերեր, անիկա պիտի կտրվի, ուր գնեդվի, կրակի մեջ։ Ատ ինչ կրակ է ժողովուրդ։ Հետո չսեք չսի։ Ես այն քարոզիչներն եմ, որ հոգս չէ, մարդիկ ինչ կմտածեն իմ մասին ճշմարտության հետ կապված։ Ես իմ ճշմարտությունը գիտեմ, Տիրոջ խոսքն է պիտի քարոզեմ։ Հոգս չէ, ատկե դու հայոյեն ինչ կնեն, ինչ չններ։ Երեք մեկը գրեց ինձի։ Ինչեր գրեց։ Ես առաջին անգամ այդքան հալածանք տեսա իմ անձիս հետ կապված։ Ասքան գրեր էին մասին։ Ու գրեր ես իրեն գճանչնամ։ Ինք հասանք է, անանք է, ու գրեր է, ուրդեղին գճանչնաս, և տարիքով մեծ մարդ է, 70 տարեկան։ Ես 90-ական թվականներում Բեյրութ եղել եմ։ Որ 90-ականներում եղել ես, եսա բզդիկ երեխա եղել եմ Հայաստանից, ինչպես կճանչնաս։ Ես գիտեմ, քու նմաններուն։ Սի այսինքն, գնա երդասար տղա ես նորմալ կործովը սպաղիր, աս երածը տրած է, ինչու մարդոց կքարոզես կմտնես իրենց ներսը։ Ես իրենց ներսը չեմ մտներ։ Ասի Հիսուս կմտնե իրենց ներսը, ես գործ չունեմ։ Չէ, գնա ասի իրես, աշխարհի ամենակարևոր գործով կսպաղեմ, նայր։ Հիսուս քարոզելն է, եւ մարդոց ծառայելը։ Որ կույրերը պիտի տեսնեն, խուլերը լսեն, կաղերը վազեն, աղքատներուն ավետարանը քարոզվի եւ բոլոր փրկվածները երթան Հիսուսի քով։ Ասե մեր երած գործը։ Ասկե կարևոր գործ։ Աշխարհի լավագույն բժիշկները մեկը սրդի բժիշկները մեկը հայաստանցի է, հայ է։ Օրը բատմեց, թե ինչպես գործողության կմտնե։ Կրնասկաս նվակ ես եղբայրս։ Սավ սիրտը կփանանք, աչքերնուս արջևն է, ծերնոցներով, ու գաշխատինք։ Ամեն մեր չանքը գնենք։ Բայց տեղը գուքա, որ արդեն մենք անիմաստ է մեր, բացարձակ անիմաստ է մեր չարչարանքը։ Գսե գտեսնի, որ արդեն հույս չկա բացարձակ այդ սրդի հետ, ծերնոցներս կհանեմ, մեկ կողք կտնեմ, մեկ հատ վերև գնայեմ, գսե ասանք ձեռքերս բարձրացուցած, աշխարհի ամենալավ բժիշկները մեկը սրդի։ Գսե գսեմ ես իմ ըրածը ըրի, չգրծա, մնաց քու գարկը, գսե կթարնամ գնայիմ սրդին դու, հալելույա, ամենալավ բժիշկներն ալ, մեր բժիշկներու բժիշկի կարիքը ունին, հալելույա, իրեն էլա ողջ պարքը, Երեմիա 2, 20-21, սարսափելի դեղմն է, վասնզի քու լուծդ շադոնց մե կոդրեցի, քու գաբանքներդ պրծուցի, ու դու նսիր, չեմ ձարայեր,
Արևելայերենի մեջ շատ ավելի հետաքրքիր ձևով գրված է, որովհետև դու շատ ոնց մե վաղուց կոտրած ես քուլուծդ եւ կապերդ կտրեր ես, կտոր ես կապերդ եւ կսես չեմ ծառայեր։ Կապերդ լուծդ չէ, Հիսուսին չսավ ձեր վրա արեք իմ լուծը։ Բայց այդ լուծը կգդրես, ահ, էլ չեմ ծառայեր։ Գիտես ինչ սեր է, եթե դու լուծը գդրես Հիսուսի եսած ու գսես էլ չեմ ծառայեր, գիտես ինչ սեր է, ամբիդան եմ, ճուղեմ, որ ծառի վրա եմ, այո, կամ ծառի վրա է կրնա չլա, բայց չոր եմ, անմաքուր եմ ու վերջս կդրվիլն է և նետվիլը կրակի մեջ։ Սիրելի ժողովուրդ, կարևոր չէ նոր հավատացյալ ես, հին հավատացյալ ես, քեզի թափ տուր այսօր վերջ աղոտ կնենք, դու պիտի իրապես մտնես ծառայության մեջ, իրապես պիտի ամենամեծ ծառայությունը գիտես ինչն է։ Այս հովահարը ասկոմ այնգոմ թեկելը չէ, մարդոց ավետարանը քարոզելն է, որ Հիսուս ողջ է, Հիսուս կաբրի այս աշխարհի վրա մեռած չէ, այո թաղվեցավ, այո մեռավ 2000 տարի առաջ, բայց մեռելներեն երրորդ օրը հարություն արավ եւ խաչը բարաբ է, հալելույա։ Ասե ամենամեծ ծառայությունն է։ Քարոզ է առանց ամշնալու։ Եվ դու նամբիդան չես սեպվիր։ Սակայն ամեն բան բարձր բլուրի վրա եւ ամեն կանաչ ծառի տակ ծռեցար բորնգություն էր։ Ես քեզ իբր ընդիր որդադունք, իբր ընդիր որդադունք, գիտեի որ ընդիր որդադունք ես։ Ու բոլորովի մաքուր սերմ դնգեր էի եւ դու ինչպես վայրենի որդադունքի ամբիդան ճյուղերու պես եղար։ Ես քեզի ընդիր որդադունք տնգեցի։ Քու սեր մնալ քու տեսակի պես թրիկ ու մեջդ պիտանի, շատ լավ։ Պտուղ տվող հանկարծ կնային վայրենի որդադունքի պես, ինչպես դարձար ադիգա։ Այս վերջերս եղբոր մե հետ հանդիպեցա, սա որ ես փապակ ունիմ նոր ծանոթացա իրեն հետ, ես փապակ ունիմ ծառայելու, ասնելու, աննելու, գիտեք ինչ ասի նայր քեզի սկիզբեն բան ասեմ, այնքան են ասան գսողները, իրենց մեջ չլաս կխնդրեմ, արդեն Լիբանանի գեսին գիտեմ, չափազանցված կսեմ, այնքան եկան ուսին, ես հասանք գնենք, անանք յալա, երթանք փրկենք, Սուրեն մտնենք Տրիպոլիեն դուրս գանք, հələ Սուրյանալ մեկ են ոտքի տակ անցնենք Իրաք հասնենք։ Եղբայր, Անդրանիկն է զորավոր։ Ամեն ինչ ասպատակեցիր հասար չեմ գիտեր ուր, հասնենք Սասուն, մտնենք Վան, աղբեր հանգիստ խոսած, այնդ մի հաներ էրե միայն։ Որ դադարգապորտ չլանք, ու անբիդան չլանք, ամեն, խոսքով չլա, կործնենք, պտուղն է, երևելի, ծառը որքան վրան տնես ու պտուղն է նգարես, պիտի համտեսես, որ գիտնաս, որ խաղող է, եթե որդադունգին ես մոտեցած, պեպսի շիշի մեջ կաթ լեցուր, ու պեպսի մնա վրան կպակցված, կդառնա պեպսի, կաթի շիշի մեջ պեպսի լեցուր, կդառնա պեպսի, կդառնա կաթ, ներողություն, չի դառնար, ինչալ գրես վրան, վերնակիր ամենա գրնան գարթան, իրենց վերնակիր է, ես ասանք եմ, ես անանք եմ, աղբեր, ցույց տուր, ինչպիսին ես, ծառը, կրնակ շարունակեք նախատասությունը, բդուղեն գջանչծվի, կեր ու հասկացիր, ինքն է թե ինքը չէ, ոստեղը որ գրված է չեմ ծառայեր, գիտես եբրայերենի մեջ ինչ գրված է, բացի բնակիրը ու կարդացի, որովհետև տեսա տարբեր թարգմանություններում մեջ քիչ մուրից ձև գրված է, ասի մեկ եմ պետք բնակիրը կարդամ, լո էաբոդ, ինչ սեր է, դուք արաբերեն գիտեք, ինչ կսե, լո էաբոդ, շատ նման են աս լեզուները, չեմ ծառայեր, լա էաբոդ, չեմ երգրբակեր, ու թարար ու գսե սիր չեմ երգրբակեր, ուրիշ տեղ մը գսե, ինչ օգուտ կա ծառայության մեջ, կրբանս ինչ կմտնե, ինչու կրբանի համար կծառայենք մենք, քավլիցի, թող մարդիկ բան պասեն, ինչ գուզեն թողսեն, որ կրբանիդ համար գնես, աս գնես, այն գնես, եղբայր, Եբրայեցիս 6:4-8, տեսեք ինչ կսե, աստեղը ամենասարսափելին է, բոլորը թող մտի գնեն Աստծո խոսքը, բոլորը, ուշադրությամբ, իրենց ներսը աղոտ գնելով, վասնզի անհնար է,
Եբրայեցիս 6:4-8 Վասնզի անհնար է մեկ անգամ լուսավորվածներուն ով լուսավորվեր է կոնե մեկ անգամ Հիսուսի լույսով ով լուսավորվեր է Նորեն հարց կուտամ երկրորդ չանսը երկրորդ հնարավորությունը ով լուսավորվեր է Հիսուսի լույսով կոնե մեկ անգամ մեծամասնությունը տեսեք Վասնզի անհնար է մեկ անգամ լուսավորվածներուն որոնք երկնավոր պարգևին համը առին ով հեչ Տիրոջ պարգևի համը առեր է Փառք Հիսուսին Աստծո բարի խոսքին ու գալու աշխարհին զորություններուն համը առին որ եթե ինան նորեն ապաշխարությունով նորոգվին որովհետև կրկին Աստծո որդին խաչը կհանեն իրենց անձին ու կխայտառակեն Վասնզի այն երկիրը որ իր շատ անգամ եկած անձրևը կխմե եւ արդյունք կբերե պիդանի անոնց որոնց համար կմշակվի աստուծմե օրհնություն կընդունի Բայց այն որ փուշեր ու տատասկներ կաճեցնե անպիդան է ու անեծքի արժանի եւ պիտի այրվի Տեսեք մարդոց մասին գրված է բայց Աստված բնությունը կբերե ինչպես որ քիչ առաջ at Հովանես 15-ի մեջ որ Աստված բնության միջոցով կխոսի նաեւ ծառի միջոցով տեսեք կսե այն երկրի մեջ որ միշտ անձրև բերվեր է ջուր սերմ ցանել ամեն ինչն էլ մշակել եւ ինքը բդուղ չբերե անձրևը խմե ու բդուղ չբերե նման է այն մարդուն ով որ Սուրբ Հոգին համը առնե երկնավոր պարգևներուն համը առնե Աստծո խոսքին համը առնե ու ադանգա բդուղ չտա Ձեզի թափ տվեք հոգևորի մեջ Ձեզի դուք ինքներդ ցնցեք Եթե չեք կրնար դուք ձեզի ցնցեք ասեք Սուրբ Հոգի ինձի ցնցե այսօր որ ես դառնամ այն մարդը որը որ դու կուզես տեսնել իմ մեջ հալելույա որովհետև գսե բայց այն որ փուշեր ու տատասկներ կաճեցնե այն մարդը անպիտան է ու անեծքի արժանի եւ պիտի այրվի Օհ Ծանր է Ամեն մարդ թող իր մեջ հիմա խոգա Աստված ունի այն զորությունը որ քեզի բարձրապես կրնա այսօր հաղորդե ու դու կերպարանա փոխվես Եթե պիտանի էր, ավելի պիտանի ելաս Աստծո խոսքի մեջ գրված է սուրբը ավելի թող սրբվի Պիղծալ ինքնաբերաբար ավելի կբղծվի Եվ Աստված ուրիշ տեղ մեկս է գուկա օրը որ կդեսնվի, գերևի ծառայողի և չծառայողի տարբերությունը Եկեր է ժամանակը որ պատասխանատուները ընդհանրապես այս աշխարհի մեջ ավակները Առաջնորդները պիտի հետևետ չինան որ դու բամ մնես Դու ինքդ եղիր նախաձեռնող Պողոսի պես Երբ որ ծիու վրա էր դեռ ընկավ Դամասկոսի ճանապարհի վրա եւ բարձացուց աչքերը հետո կուրացավ Սա Տեր ինչ գուզես որ ես սնեմ Ուրիշ մարդիկ կրնալալ մեկ են տեսողություն խնդրեին Տեր բժշկե ողորմ է ինձի չեմ տեսնիր այլևս Գուրացա Պողոսը չէր գիտեր որ պետք է նորեն բժշկվեր բայց սա ինչ գուզես որ ես անեմ թեկուս կույր Սոր մասին մտածեր էինք Սա գնա քեզի գսվի ինչ պիտինես Գնաց Անանյան ծերնատրեց աչքերը բացվեցավ Ուատկեդո Անանք ծառայեց Տիրոջը որ ադեներ Սուրբ Հոգին իրեն ասավ միներ ադոր աստեղի երթասն է գծեցվիս Սուրբ Հոգի ջան ձեծվել Պիտի երթամ Երուսաղեմ Սավ Երուսաղեմ չերտաս հիմա գծեցվիս Աստված սավ Պրոբլեմ չկա սավ Փառք է ինձի Քո համար ձեծվելը պիտի երթամ Երբ որ գնաց հետո կտեսնենք Տերը ասանք Պողոսին կսե ինչպես որ Երուսաղեմի մեջ էր այդպես էլ հեթանոսներու մեջ կրնասնես Պողոս ջան Սավ այո Ինչև կայսերը աշխարհի ամենամեծ թագավորի առջև պիտի գնամ ու քո մասին պիտի պատմեմ ով Տերերու Տեր ու արքաներու արքա Հիսուս Իրենը լավ ողջ փառքը Տեր քաղցր տեղեր կան Այբ Կորինթացիս 9:27 կրնաս չփանաս բայց իմ մարմինս կջնշեմ Պողոս Արաքյալն է սող ուշադիր լսեք նույն Պողոսը որի մասին քիչ առաջ կխոսեի բայց իմ մարմինս կջնշեմ ու կնվաճեմ Ասա իմ մարմինս կջնշեմ ու կնվաճեմ կգրավեմ
Որբեսի չլա թե ուրիշներուն քարոզելը հետո ես ինքս անբիդան գտնվիմ։ Այսինքն ոստեղը գահսկնա Պողոսը, որ իր մարմինը, իր թշնամին է շատադեն։ Գսե մարմինս պիտի ճնշեմ, որ մարմնիս ուզածը չնեմ, որ չլա, որ ուրիշին քարոզեմ, բայց ես անբիդանը լամ։ Հրաշալի է, չէ՞։ Նույն Պողոս առաքյալը Փեն Կորինթացիս 13:5-7-ի մեջ ցնցող է աստեղ, ուշադիր լսե։ Չես պատկերացնի, ասի ստիպեց, որ մեկ հատ պաճիկ ու փաթուկ ավելի պիտի ենեն Պողոսին, որ երթամ։ Փեն Կորինթացիս 13:5-7։ Սկիզբը կարդացի չհասկացա, ինչ կխնդրե։ Ինչ կուզե Պողոս առաքյալին ուզածը ինչ է։ Փորձեցեք ձեր անձերը, թե հավատքին մեջն եք, քննեցեք ձեր անձերը, գսե փորձեցեք, մեկ հատ տեսեք, բոլորին գավատաս եղբայրս, ասե հա, որտեղ ենք իդես, փորձե, տես գավատաս թե չէ։ Աստված կսե պիտի փորձես քո հավատքը, որ տեսնես կհավատաս թե չէ, որ Աստված նայի տեսնե իրեն հավատացող, իր մեջ խնդրող մեկը կա թե չէ։ Պիտի փորձվի հավատքը, ասե հավատքը պիտի փորձվի։ Պատուղը ծառեն խաղել են վերջ, պիտի փորձվի, կրնալ արհեստական է եւ պլաստիկ։ Եղել է որ ցերկս նետեր եմ կիտրոնին, տեսեր եմ պլաստիկ է։ Վայ, ինչ նման էր։ Լիմոնը։ Շատ նկատեր եմ, ասանք ծառի ճյուղին, մոտեցեր եմ, ասանք բանի օրինակ։ Մոտեցեր եմ, ինչ գեղեցիկ է, վաու։ Արհեստական է։ Պլաստիկ է։ Փորձեք կսե։ Քննեցեք, չեք գիտեր Հիսուս Քրիստոս ձեր մեջն է։ Միայն եթե անբիդան չլաք։ Միայն եթե անբիդան չլաք, այսօրվա վերնակիրը ինչն է։ Անբիդան չլաս։ Բայց կհուսամ, որ պիտի գիտնաք, թե մենք անբիդան չենք։ Տեսեք, հույս ունի Պողոսը, որ դիմացինը կգարձե, որ ինքը անբիդան չէ, իրենք առաքյալներով, ծառայողներով։ Ու 7-րդը լսեք։ Կխնդրեմ Աստուծո մե, որ դուք չարությունը չնեք, ոչ թե որբեսի մենք ընդիր երևինք, հապա որբեսի դուք բարին կործեք, թե մենք անբիդան երևնանք։ Պողոս առաքյալը կխնդրե դիմացինին, եկեղեցիներուն, կխնդրե որ գսե Աստուծո մե կխնդրե որ չարություն չնեք հանգարց, բիդանի մնաք այսինքն, ոչ թե որբեսի մենք ընդիր երևինք, որ դուք վադը լաք մենք ընդիր երևինք, տեսեք, վադին գողքին լավը միշտ երևելի է, չէ՞։ Ով գիտե որտեղ են հայտնի է գեղեցիկ հասկացողությունը։ Գա այսպես հասկացողություն գեղեցիկ։ Գա գեղեցիկ ծաղիկ։ Գա թե չէ։ Որտեղ են գիտես որ ադի գեղեցիկ է։ Դա գեղը գա։ Դա գեղը չլաքսես ծաղիկներ։ Բայց քանի որ դա գեղը կա, կսես գեղեցիկ ծաղիկ է որ գեղեցիկը գտեսնես, չէ՞։ Գսե չլա որ հանգարց դուք անանք անբիդան մտա, մենք աբիդանի երևեն, մենք լավակույն ծառայողները, իսկ դուք անբիդանները։ Գսե անանք մեկ լավ ծառայողները լակ որ կողքերնիդ անբիդան երևան, կաղոտ է։ Աստծո ժողովուրդ տեսեցիք։ Առաքյալը կաղոտ է գսե, անանք կաղոտ են որ անանք աճիկ, անանք պիտանելի է լակ որ մենք ձեր կողք անբիդան համարվենք։ Համեմատելով, միևնույն ինքը գիտե որ ինքը անբիդան պիտի չլա, բայց այնքան բարձրանան, այնքան կրկնակի ու երակի օծված ու զորավոր լան, որ եթե համեմատենք, Պողոսը ասե, քու կողքին ես ինչ։ Կրնանք ասանք աննախանց հովիվներ ունենանք, առաքյալներ ունենանք, որ միապանը լանք, որ իրար չնախանցինք, հովիվները ինձ գիտեսնին, կարծնեն, քանի հոգի եկեղեցին։ Ցավալի է այդ հարցը։ Եղբայր, եթե մտահոգ ես, որ գիտնաս մեր եկեղեցի մեջ քանի փրկված մարդ կա, որ Հիսուսին կճանչնա, ասեմ 1000 ուրախացիր, եթե քու եկեղեցին 200 հոգի է, որով մերը չեն։ Մենք ընդամենը ոտլվածողներ ենք, սիրելի ժողովուրդ։ Որքան շատ ուրիշ եկեղեցիներ, այդքան ավելի լավ։ Թող ավելի մեծ լան ուրիշ եկեղեցիները մեզ ուրախ կլամ։ Ուրախ կլամ։ Որտեվ չեմ եկած իմ արքայությունը կառուցելու համար, ես եկել եմ, որ ոստեղը միապանությունը լա։ Ես ցավալին գիտեք որն է, աղոթեք ասպանի համար, ասի ներքին, աղոթեք, որ երբ որ գուկաս հովիվներու հետ կհանդիպի, սկսեն հալելույա, ամեն, փառք Աստծո քո համար եւ ամեն դռները կքոցեն քո դիմացդ։ Դու նով ես որ Հայաստանն եկած տղա մնես, ամենը քոցեցին դուրերը արջևս։ Երբ որ եկա։
Սին բարի եկերես այդպես ալ կնա։ Ոչ մեկ բան։ Հայեր, բոլորը։ Ասինք ուրեմն ծառայենք Տիրոջը, առանց եղբայրներ ու քույրեր։ Սկսանք ծառայելու ու պտուղը կտեսնիք դուք եք։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա Պողոսի համար։ Փիլիմոն 1:10-12-ը գսե կաղաչեմ քեզի իմ որդիս Վոնեսիմոսին համար, որ իմ կապանքներուս մեջ ծնո։ Վոնեսիմոս անունով մեկ եղեր է։ Ով լսեր է։ Քրիստոնյա Վոնեսիմոսի մասին լսեր ես։ Ասե որ չէ։ Շատ քիչ էր, չէ։ Պողոս, Պետրոս, Հովանես, Հակոբոս բոլորը լսել ենք, բայց Վոնեսիմոսի մասին չէ։ Երբ որ Պողոս Արաքյալը կապված եղեր է շղթաներու մեջ, սկսեր է աղոթել Վոնեսիմոսի համար, ու հանկարծ Վոնեսիմոս անունով ծառայողը գծնի իր աղոթքներով։ Չսեր Տեր, չես տեսնին ինչ վիճակի մեջ եմ, կապանքներու մեջ եմ։ Ես գիտեմ հիվանդ մարդիկ, որ կաղոթեն ուրիշները կբժշկվին։ Չեն նայր իրենց կապանքներուն։ Իրենք հոգով օրհնյալ մարդիկ են։ Եվ իրենք վերջը ավելի օրհնված կլինան իրենց սրտի համեմատ։ Պողոսը գսե Վոնեսիմոնին կապանքներուց մեջ ծնա, ու տեսեք ինչ գսե։ Ասի մխիթարական է ու մեզի համար շատ բարձրացնող խոսք։ Գսե որ Ադեմը ամբիդան էր քեզի։ Վոնեսիմոս ամբիդան ծառա եղեր է։ Ամբիդան պետք չեղող։ Բայց գսե Ինջերի ես կապանքներուս մեջ իրեն ծնա դարավ պիտանի։ Զանիկա քեզի ղրգեցի, չէ, հետո ներողություն, որ Ադեմը ամբիդան էր քեզի, բայց հիմա քեզիալ ինձիալ պիտանի է։ Առաջ ամբիդան էր, բայց հիմա պիտանի է։ Զանիկա քեզի ղրգեցի, տունալ ընդունես այն, որ է իմ սրտին կտորը։ Ասի արևել այրեն թարգմանությունը կկարտամ։ Իմ սրտիս կտորն է գսե ինքը։ Սիրելի ժողովուրդ, մեկը որ առաջ ամբիդան եղեր է, հիմա դարձել է Արաքյալի սրտին կտորը։ Եթե հիմա քու մեջդ կա մասը, որ կսկացանք ամբիդանության սկացում կա, դու հնարավորություն ունիս այսօրվա աղոթքով, որ մենք ծնինք այդ այսօրվա աղոթքով, ու դու դառնաս պիտանելի, այնպիսի մեկումը, որ Պողոս Արաքյալն է, որ գսե ինձի նմանող եղեք, ինձի նմանող եղեք, ինչպես ես Քրիստոսին, այսինքն գրնա այսպիսի համարձակ խոսք խոսի։ Գլսեք թե չէ։ Ուշադիր եք։ Պիտի գնաս այսօր, եթե քո աչքի առջև ամբիդան ես, կիսաբիդան ես, չեմ գիտեր, պիտանելության ժամկետը անցեր է կրնալ, ասես, օ, վերջացել է ամեն ինչ, ես էլ ինչ։ Կամ ֆիզիկական տարիքով մեծած ես, կամ մտքով արդեն ամեն ինչ են հոգներ ես, կրնաս կենաս, ու այսօր Աստված քեզի նորոգ է, այսօրվա աղոթքով, այսօր ծառայողներով, որ կաղոթենք ձեր համար, պարզապես գսկաս, որ դու նորեն ծնար հոգի մեջ, ու դու պիտանի մեկն ես Աստծո թագավորության համար, ու դու ճերմակ բանակ ես, սուրբ բանակ ես, Քրիստոսի բանակ ես, եւ այն ճանապարհին ես, որ պետք է երթաս եւ այս մարմինեն դուրս ելնելն հետո Հիսուսի շփիտը տեսնես։ Եվ բոլորս ասենք ամեն։ Եկեք ոտքի գնանք։ Հենց հիմա Տիրոջ հոգին, պարզապես Տիրոջ հոգին, գսե այ մարդոց և դուն լավ գիտես, որ հենց ադի դուն ես, որ դուն հպարտության մեջ ես, Տիրոջը մեծարելն ալ քեզի համար դժվար է, Տիրոջ անունը տալն ալ ուրիշ տեղը քեզի համար դժվար է, դուն կապանքներով բռնված ես այդ հպարտության ու դուն գիտես, որ դուն կամչնաս ուրիշ տեղ, որովհետև պիտի մտածես, թե ուրիշները իմ մասին ինչ կպիտի մտածեն։ Դու ծառայության մեջ տկար ես։ Դու ծառայության մեջ կամ կաս կամ չկաս, պարզապես կթարթես ծառայության մեջ, մեկ կաս, մեկ չկաս։ Չիսալ գիտեր դու ով ես, ուր հաստատված ես, հովը քշե, դու գերտաս, մեկ հատ հով։ Երբ որ հովը եկավ, հովը ճակերտներու մեջ հովը եկավ Պետրոսին ասավ, դունալ Հիսուսի աշակերտներու մեջ էր, ոչ, երթում գուդեմ ես։
Ես իրեն չեմ ճանչնոր։ Վաղ քեզի պիտի հարցնեմ։ Դու նալա դաղոթարանը գերտաս։ Չէ, այցելեր եմ միայն տեսնելու համար թե ինչ կա չկա։ Գիտես, ոստը գործարամը չէ, որ եկերես տեսերես ինչ կա չկա, գործ չես փնտրեր ոս։ Սկաստացիր, խոնար է և տիրոջ ծառայիր։ Կմեցար է Քանի դեռ երկել գիտեմ Քանի դեռ երկում եմ Սուրբ ոգին հիմա մեր մեջդ կաշխատի հենց հիմա կձևավոր է Օ Հիսուս Եվ քեզ միայն Տերի Ես կհետևեմ Քանի դեռ շնչում եմ Ես կմեցարեմ Հենց հիմա Սուրբ ոգին պարզապես քեզի կցնցե Հենց հիմա ներսը աչքերդ կոծե աղոտ կրը Հենց հիմա Սուրբ ոգին պարզապես քեզի կցնցե Քու ներսդ կցնցե Եվ քեզի կսե Այլևս վերջացավ խաղը Այլևս վերջացավ խաղ խաղալը Քեզ իմ ծառաս կարգեր եմ Եվ ոչ թե խաղցող Որ ավելին կաննես Եվ ամենամեծը որ հետս լաս Երեսս փնդրես Որովհետև ես այն Աստվածն եմ որ նույն եմ երեք այսօր եւ հավիտյան Որ դարձյալ կփնտրեմ երկրակունքի վրա որ տեսնեմ արդյոք մեկը կա որ կհավատա Արդյոք մեկը կա որ ինձի կփնտրե Ինձ մով ուրախացող մեկը կա Ինձ մեկ խնդրող մեկը կա Հավատ կգտնեմ այս աշխարհի վրա թե ոչ Թե անհավատություն եւ անպիտանություն Տերը քեզի կմղի այս խոսքը Կսե դու այսօր քու աղոթքովդ եւ կողքի ծառայողներու աղոթով եւ այդ բոլոր աղոթքի զորություններով հենց այսօր կծնիս դու այնց են Վոնեսիմոսն ես որը կապանքներու մեջ աղոթքի միջոցով ծնավ եւ պիտանի մեկը եղավ Աստծո թագավորության համար հզորանոտ ոչ թե անպիտան թափվելիք անոտ այլ հզորանոտ պտուղ բերող անոտ որ միայն չի խոսիր, այլ կխոսի և կնե, կխոսի և կնե իր ստեղծած Աստծո պես։ Հալելույա, տիրոջը ծապ տվեք։ Փառք ես հենց հիմա Սուրբ Հոգի, գիտեք, եկեղեցիներուն գրված է, որ ահա ես ձեր սրտի դուրին դիմաց կեցած կթակեմ, ով է որ պիտի փանա եւ ես ներս մտնեմ։ Եկեղեցիներուն, անհավատներուն չէ, անհավատներուն է գթակե, բայց եկեղեցին գրված է հայտնության մեջ, եկեղեցին, դուրդ բաց, թող Տերը կա մտնե, մի քոցեր, մի խստապարանոցություններ է, դուրդ բաց, ասի ահա ես Տեր, ասի ահա ես Տեր, քո առջև, մեղավոր, կարիքավոր, կխնդրեմ Տեր, որ հենց հիմա ինձի փոխես 180 աստիճան, այո ես անպիտան ճանապարհի մեջ էի, բայց հիմա գտա քեզ Տեր, պիտի քայլեմ միայն ու միայն քու ճամփաներուդ մեջ ով արքաներու արքա, որովհետև դու ես ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, փառք ես Տեր, Հիսուս, ես կհավատամ, որ դու ես իմ Աստվածը եւ իմ Տերը, ոչ միայն փրկիչը, այլ իմ Տերը, որ ինչս ես կնեմ ու պատրաստ եմ Տեր, հալելույա, ես փրկված եմ,
Փառքես Տեր, թող փառաբանության խումբը արագ գա ոստեղը, մենք կշարունակենք փառաբանելու անգամ։ Տերը հենց հիմա փոփոխություն կնե, մեծ փոփոխություն։ Տերը հենց հիմա սևը կդարձնե ջերմակ, մոխրակույնը կդարձնե ջերմակ, սիրտդ բաց։ Տերը հենց հիմա գործողություն կնե, կվիրատե քո սիրտդ, հենց հիմա միայն թե խստապարանոցություն չնես։ Մեր սիրտը բժշկված է Տեր։ Տեր, այն ցավի ու կապանքի մեջ Տեր, որ շատ մարդիկ կխաղան։ Այդ կապանքի մեջ, այո, Պողոս Առաքյալը բանդի մեջներու ես կհավատամ, որ Տեր ուներ նույն ցավերը, ինչ որ մենք բոլոր ծառայողներս մարդոց համար, այն մարդոց համար, որ լրջությամբ չեն մոտենար։ Տեր, այս նույն ցավով Տեր, թող վերապրենք այն ցավը, ինչ որ Պողոս Առաքյալը կվերապրեր հենց հիմա կապանքներու մեջ, ու Տեր, մենք կսենք թող ծնին այն մարդիկ։ Թող հենց հիմա Տեր ոնեսի մոսներ ծնին իմ Աստված, որ ժամանակին անպիտան էին, ինչպես որ քո խոսքդ կսե հիմա պիտանի եղան քո խոսքիդ համեմատ եւ քո հոգի փչկով։ Դու նորեն գրնաս քո հոգի փչես իրենց վրա ու վերարարես իրենց Տեր։ Հիսուս, Դավիթի որդի, ինչպես որ Բարդուղիմեոսը կաղաղակեր քեզ Տեր, ողորմե Տեր, Հիսուս, ողորմե Տեր, այն մարդոց ովքեր որ կխաղան, ովքեր որ չեն հասկնար ինչ կնեն Տեր, ողորմե իմ Աստված, իմ Տեր, իմ փրկիչ Հիսուս։ Տեր, թող այստեղ գտնվող ամեն մեկը երբեք ու երբեք դժոխքի հոտը նույնիսկ հերո են չառնե իմ Աստված, թող բոլորը փրկված ըլլան Տեր։ Դու ամենու համար խաչվեցար Տեր։ Ամենու համար իմ Աստված ձեռքերդ ծակվեցան։ Դու բոլորի մերկության ու խայտարակության մեջ մերկացար Գողգոթյան խաչի վրա Տեր։ Մեր Հիսուս, արժանի չենք իրոք։ Իրավ այնքան անպիտան էինք, երբ որ այն ժամանակ սիրեցիր մեզի։ Մեղքերու մեջ, կարշահոտության մեջ անպիտան թաթխված էինք։ Տեր, ինչպես որ դու գսես, հրեշտակներդ պիտի քան։ Այցերը քարներ են զատ են Տեր, այցերու մեջ արժանի էին գլալու։ Ինչպես որ կսես արտը պետք է քաղվի, հնձվի եւ այդ մեջի հարթը, այդ խոդը պետք է վառվի եւ ծորեն ամպարներուտ մեջ պետք է դիզվի, այո, այդ հարթն են կամբիտան Տեր իմ Աստված, կրակի արժանի։ Բայց Հիսուսով մեզի փրկեցիր եւ հաց տեսար։ Խոդը հաց տեսար Տեր, այդ հարդը, հացը հատիկ տեսար Տեր, փոխեցիր, այդ անպիտանը պիտանի շինեցիր Տեր, որովհետև երբ որ քո արյունովդ գնայս մեզի պիտանի ենք, առանց արյունիդ
Բարձաբես վառելիք։ Ինձ մեզ սկսած Տեր, ով է ես։ Ով է ես։ Ով եմ ես հիմա։ Աշտիկ Տիրոջը, Տերը կարարեց ձեր մեջ նոր մեկը։ Բարձաբես Աստուծո մեզ սկացի, որ հարցը պիտի տամ ցեզի։ Պատկերացրեք ծաղիկ ցաներեք։ Սերմը տնկերեք հողի մեջ, ինչպես որ սկիզբսի որ ամեն ինչ Տիրոջ ստեղծածը հավատարիմ է, հողը իր հող հլալը գայտնե, ծաղիկի սերմը իր սերմը հլալը գայտնե, արևը իր արևը։ Պատկերացրեք դուք այդ սերմն եք։ Ինքը ինչ պիտի տեսնե։ Արեկագի ջերմությունը հողի մեջ մնա։ Չէ, ջուր պիտի տեսնե անընդհատ, որ ծլի դուրս ելի այդ հողի մեջ են ու ինչի համար որ ցանվեր է, այդ նպատակը իրականանա։ Մենք ամեն ժամանակ որ գհավաքվենք ոստեղը, մենք գուքանք այդ անձրևները եւ արևի ջերմությունը, Սուրբ Հոգի ջերմությունը ընկալելու մեր մեջ։ Այսինքն ես վերջնական հանձնարարական ստացա Աստուծո, որ մեր վերջնական տեսքը որպես վերջնական տեսք նպատակ ինչի համար որ Աստված գուզե մեզի տեսնի, ան է որ մենք ամեն ատեն երբ որ գհավաքվենք, Տիրոջ անունով կսե հավաքույթները բաց մի ցկեք, մենք գուքանք ջուր ստանալու։ Տերը պիտի տեսնե, օհո, ծաղիկը պատրաստ է։ Ոչ թե պիտի փնտրե հողի մեջ սերմը ուր ցանվեցավ։ Գիշեք այդ քանքարներու առակը, որ Տերը ամեն մեկուն քանի մատ բաժնեց, մեկուն 1, մեկուն 3, մյուսինն ալ 10։ Ինչ է, մյուսինն ալ 5 ներողություն։ Եկավ 5 ունեցող արդեն 10 տերեր էր, 3 ունեցող ավելցուցեր էր, մեկն ալ տարեր թաղեր էր լման։ Ինչ Տերը եկավ փնտրեց հողի մեջ, սավ տեսնես ուր է, ու ասանք փնտրեց, չէ։ Չէ։ Սավ ուր է։ Սավ ես գիտեի, որ դու շատ խիստ մեկն ես, ատուր համար տարա բավդեցուցի։ Ուշադիր լսեք։ Ով որ կմտածե, թե աս առակի մեջ գրված է, վերջը Հիսուսը կուկա գսե, որ չար և ծույլ ծառա։ Ով որ կմտածե, թե Տերը խիստ է, ուրմն ինքը չար ու ծույլ ծառա է։ Մենք երբեք պիտի չմտածենք, որ Տերը խիստ է։ Անշուշտ ինքը խստություն ունի։ Պապա է, հայր է, Աստված է, զորած Տերն է, ունի, բայց մենք կատոր վրա պիտի չգետրոնանանք, երբ որ կգետրոնանաս իր խստության վրա ասել է, թե մորցեր ես, որ հայրդ է։ Ու դու նալ անպիտանության մեջ ես, չար ու ծույլ ծառա, գիտեի, որ դու խիստ ես, տարա պավտեցուցի, որ քուգդ քեզի տամ։ Տար, աշխատսուր, պիտանի եղիր ու ձերքի նտալ պիտանի թողլա, որ Տերը կա և ես է, ապրիս, բարի ու հավատարիմ, պիտանի ծառա, քիչի մեջ հավատարիմ էր, շատը պիտի տամ քեզի։ Հալելույա, Տիրոջ նլա ողջ փառքը, ողջ պատիվը